Ահահակում են աշխարհի հայտնի հայերը, իրենց հայրենակիցները Արցախում կրակի տակ են, իսկ աշխարհը լռում է։ Սա ցեղասպանություն է, Facebook-յան էջում գրել է Միլանի Ինտերի կիսապաշտպան Հայաստանի ֆուտբոլի հավաքականի նախկին ավագ Հենրիխ Մխիթարյանը, ու դիմել երկրպագուներին, մարզաշխարհին եւ զանգվածային լրատվամիջոցներին, որ ճշմարտությունն իմանան։ Ադրբեջանը 9-ամսյա կանխամտածված շրջափակումից, սովից եւ մարդասիրական օգնության մերժումից հետո վերսկսել է պատերազմը Լեռնային Ղարաբաղի դեմ, գնդակոծելով խաղաղ բնակիչներին եւ քաղաքացիական ենթակառուցվածքները։ Ինչպես ասել են փորձագետները, սա ցեղասպանություն է։ Կոչ եմ անում իմ երկրպագուներին, մարզաշխարհին եւ լրատվամիջոցների գործընկերներին արձագանքել եւ օգնել տարածել խաղաղության վերականգնման ձայնը։ Երեխաները թիրախ չեն, բայց արդեն 2 երեխա սպանվել է, 13-ը վիրավոր են։ Նաև հայազգի թենիսիստ Կարեն Խաչանովն է Instagram-ի սթորիզ բաժնում կիսվել Արցախում Ադրբեջանի կողմից իրականացվող ռազմական գործողությունների վերաբերյալ տեղեկություններով, իսկ հայտնի ջութակահար եւ դիրիժոր Վլադիմիր Սպիվակովի կինը, դերասանուհի եւ հաղորդավարուհի Սաթի Սպիվակովան Instagram-յան իր էջում լուսանկար է հրապարակել ու Արցախում կատարվողը մղձավանջ որակել։ Ես հաճախ եմ երազում տեսնում տատիկիս, նրա պատմություններն այն մասին, թե ինչպես է ինքը 12 տարեկանում 1 տարեկան եղբոր հետ փախել հայրենի տնից, փրկվելով ջարդերից։ Այնինչ այսօր կատարվում է նրա հայրենիքում, իրական մղձավանջ է, եւ ուժ չկա, խոսքեր չկան, որովհետեւ շատ բան կա ասելու։ Աստված շուտ է տեսնում, բայց ուշ է խոսում։ Ժամանակը եկել է, Տեր, օգնիր։ Բղավեք, ասում է Սերժ Թանկյանը իր հետևորդներին, ըստ նրա բղավել է պետք վերջ դնելու համար աշխարհի լռությունը, էթնիկ զտումներ են հայերի պատմական հողերում, գրել է Թանկյանը։ Նրանք մի պահ կդադարեն եւ կբացեն Լաչինի միջանցքը, միայն որպեսզի անեն այն, ինչ 108 տարի առաջ Օսմանյան թուրքերն արել են իմ նախնիներին։ Նրանք, ովքեր կմնան, կձերբակալվեն կամ կսպանվեն։ Իսկ միջազգային հանրությունը, թե վրթովված, ոչ մի քայլ չի ձեռնարկել, ինչպես 108 տարի առաջ։ Նևրգեյնը այլևս երբեք չպետք է կիրառվի իմ ժողովրդի վրա։ Խնդրում եմ, քայլեր ձեռնարկեք, ցույց տվեք ձեր ղեկավարներին, որ դուք վրթովված եք, տեղեկացրեք մյուսներին, ընդդիմացեք, բղավեք, որպեսզի վերջ դնենք աշխարհի անտարբերությանը։ Այլևս չի կարելի անտեսել անմեղ մարդկանց տանջանքներն ու մահերը։ Միջազգային հանրությանը այս կոչով է դիմել Հայաստանի հավաքականի նախկին հարձակվող Յուրա Մովսիսյանը։ Ֆուտբոլիստը հորդորել է քայլեր ձեռնարկել Արցախում Ադրբեջանի կողմից ցեղասպանությունը դադարեցնելու համար։ Մեր ազգի դեմ անդադար հարձակումների, հաճախ ցեղասպանության դրսևորումներով սարսափի ֆոնին պետք է ձայն բարձրացնել եւ խնդրել աշխարհին բացել աչքեր այս ծանրագույն հումանիտար ճգնաժամի առաջ։ Այլևս չի կարելի անտեսել անմեղ մարդկանց տանջանքներն ու մահերը։ Մովսիսյանը գրառումն ամփոփել է վստահեցմամբ, որ բոլոր պետությունների բարոյական պարտքն է միավորվել ու ձեռնարկել անհապաղ վճռական միջոցներ, որպեսզի վերջ տրվեն գազանություններին եւ օգնություն հատկացվի տուժածներին։ Մեր ընդհանուր մարդկությունը պահանջում է լինել համերաշխ ցեղասպանության դեմ, հանդես գալ արդարության եւ խոցելի խմբերին պաշտպանելու դիրքերից ու աշխատել, որ այսպիսի սարսափելի իրադարձություններ երբեք չշարունակվեն։